Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք՝ ուժեղ, բարի, հոգատար, Ամեն դեպս ոչ է ձրի։ Վայ, ես այստեղ եմ աշխատում, որ չեմ կարա տես բաներ մեկնաբանեմ։ Ցանկացած մարդ կուզենա, որ ժողովրդական, ժողովրդավար ղեկավար ունենա, ժողովրդի մասին մտածող ղեկավար ունենա։ Ուժեղ եւ բարի, ժողովրդի մասին մտածող ղեկավար է պետք։ Հիմա ժողովրդի մասին մտածող ոչ մի ղեկավար չկա։ Չկա ոչ մի ղեկավար։ Տես, ասեմ, Փաշինյանը եկավ, ցույց արինք, բոլորս էլ ելանք ոտի, Փաշինյանին ընտրինք։ Էլավ փոխանակ ինքը խոստացել էր, ինքն էր խոստանում, որ անպայման էժանություն կանեմ, թոշակ կբարձրացնեմ եւ աշտավարձ կբարձրացնեմ։ Այդ իրա խոստացածն է, լավ հիշում եմ, որ ճանապարհը, այդ ճանապարհը այդպես փակել են, բոլոր տեղը ճանապարհները փակվել են։ Եկավ ելավ իշխանության, ոչ թոշակ բարձրացրեց, ոչ էժանություն արեց, ոչ աշտավարձ բարձրացրեց, ընդհակառակ թանկություն արեց։ Դե պիտի լավ լինի, ժողովրդի մասին մտածի, ժողովրդասեր լինի։ Մեզ մենակ պետք է նենց ղեկավար, որ մենակ ժողովրդի մասին մտածի, ոչ թե իր գրպանի։ Այսինքն Նիկոլը չէ։ Այսինքն որ ուժեղ լինելով միաժամանակ այդքան ասեկոսություններին խեղճացնել ամեն, ասած, թոկից փախածների արտահայտություն անելու բուրունի պատժել պետք եւ ժողովրդին լավ վերաբերմունք։ Ուժեղ, լավ մարդ, որ ժողովրդի մասին մտածեն։ Բնականաբար ուժեղ, ազի ջան, որովհետև որ ինքը կարանա ճիշտ կառավարի։ Ուժեղ, պարզ չի, որ ուժեղ։ Ոնց ասեմ, ժողովրդական մարդ պետք է լինի նախ առաջին, ամեն ինչից գիտակցի, թե գյուղացու, քաղաքացու կամ իր բնակչության պահանջները նորմալի պահի, խաղաղություն պահի, էդ ա։ Մեզ պետք է հայրենասեր, երկրի մասին մտածող մարդ, մի մարդ, որ ընտանիք սիրի, ամուր ընտանիք ունենա, հաստատ երկրի մասին էլ կմտածի։ Հայ տեսակի ղեկավար է պետք։ Ուժեղ, ուժեղ։ Ժողովրդի մասին մտածող, ուրիշ ոչ մի բան։ Խելոք մտածեն, հայրենիքի մասին մտածեն, իմացար, որ մեր վերջները լավ լինի։ Ազդեցիկ պետք է լինի առաջին հերթին։ Ուժեղ լինի, ժողովրդի կողմը լինի։ Բարի լինի։ Ուժեղ լինի, բարի լինի, խելացի լինի, ժողովրդի մասին մտածող, թոշակառուների մասին է մտածող։ Մեզ խելոք, խելացի ղեկավարը հարկավոր մեր Հայաստանը, որպեսզի իրա ոնց հարկավոր է բարգավաճի, նորմալ, ժողովուրդը նորմալ ապրի, նորմալ էլ, որ ասում ա, իրաց կյանքը վայելի։ Ժողովրդական, ժողովրդի պետք է պահես, որ պետություն ստեղծես։ Եթե ժողովրդի չպահես, պետություն չկա, գոյություն չունի։ Ժողովուրդը հետ է ցանկում, որ ժողովրդի մասին մտածեն։ Կարևորը էդ է։ Ուժեղ, ուժեղ ղեկավար է պետք։